Երկուամյա երեխան փրկվել է, սակայն մայրը մահացել է հենց տեղում։ Ինչպիսի սարսափելի վթար է տեղի ունեցել Հայաստանի Հանրապետությունում, ովքեր են մեղավորները և ովքեր են հետախուզվում։ Ամենասկզբից սկսենք տարօրինակ իրադարձությունը։ Մեքենաներից մեկը վրաերթի է ենթարկում մյուս մեքենայի տիրոջ շանը, որից հետո վիճաբանություն, հետո երկու մեքենաներով մեկը մյուսին հետապնդում է, արագություն, և այդ արագության տակ վրաերթի են ենթարկում փողոցում գտնվող կնոջը իր երեխայի հետ։ Երեխան փրկվում է, սակայն կինը հիվանդանոցի ճանապարհին մահանում է։ Ուրիշների պատճառով, ուրիշների լկտիության, ուրիշների հանցագործ կերպար լինելու պատճառով մահանում է չորս երեխաների մայր, իր 2 տարեկան երեխան հայտնվում է հիվանդանոցում, իհարկե բարեբախտաբար փրկվում է, բայց չորս երեխաներ զրկվում են իրենց մորից ինչ-որ հիվանդագին գործողությունների արդյունքում։